Վարոսյան, ներողություն, կասեք ինչ է կատարվում, հասկանում եմ, որ սպայն զբաղված եք, բայց որպեսզի նաև հերոստա դիտողներին պարզլին։ Եկել են խուզարկություն անելու, սանկցիային ծանոթացել խուզարկության որոշման, խնդիրը վերաբերում է հայտնի տեսագրությանը, որ Արամը Մուրացկաններին փող է բաժանում ձմեռը։ Էսա։ Ինչ են փնտրում։ Ուտակներ են փնտրում հավաքի մասնակիցների։ Ծավալի է, բայց այսպես էլ երկան։ Իսկ խուզարկություն ովքեր են իրականացնում, այսինքն իրավապահ մարմինների կողմից է խուզարկություն իրականացնում։ Քրեական հետախուզության վարձությունն է ոստիկանության, բայց նաև քնչական կոմիտեն, Երևան քաղաքի վարձությունը։ Այդ գործի հետ կապված ինչ կարող եք ասել։ Ավելյալ կտանք մեկնաբանություններ։ Դե այդտեղ գործ չկա, ինչ ասեմ, Մուրացկանին փող բոլորս տալիս եք միշտ։ Ուրս ինձ խոչընդոտում։ Քնչական գործողությունը կատարում, քնչական գործողությունը դուր խոսա։ Քաղաքի վարչապետներից է։ ՎԿ-ականը տենա։ Մոտը չի ՎԿ-ական։ Բավո, մոտը չի ինձ, չես կարենք ասես։ Դու երբ որ ՎԿ-ականը կոմոդ կլինի, նոր կկարողանաս դու ինձ քաղաքացին որպես լրագրող նայ։ Տանը դուք եք եղել։ Տեսա նորը կարդեն։ Նկայականը չտեսնեմ։ Ես ասացի, որ ենք մի։ Դու կարդացի՞։ Չէ, չեմ կարդա։ Դե ո՞վ կարդա, կախածը կարդա։ Ես բնականի բնակի չես։ Հա՞։ Ես բնականի բնակի չես։ Դու ես բնականի բնակի չես։ Ես քնի չեմ եկել խուզարկության դատարանի որոշում ունեմ։ Քեզ չպետք է ներկայանա։ Չներկայանաս կուրաժի չեմ ես։ Երբ որ կներկայանաս բնականի ֆիրոշը կարող ներկայացնեմ։ ՎԿ-ականը ունի, դու այն մարդը չես, որ ասի պետք է ներկայացնեմ։ Դու դուրս ես հանում, չէ՞ ես։ Հա։ Դե դրա համար ասում եմ ներկայացի, ով ես չես ներկայանում։ Եթե դատարանով դու հիմա կարող ասես։ Մի պահեք այդ կամերան, էլ ենք ու տարեք։ Երևան ջան, ասա ո՞նց կանեմ, ես կարող։ Պարոն Վարոսյան, ի՞նչ ձեր ցույց են տվել ՎԿ-ական։ Պարոն Վարոսյան, ձեր ցույց են տվել ՎԿ-ականներ։ Ձեզ ցույց են տվել։ Ցույց են տվել, ուղղակի ես ճանաչում եմ քնիչին դեմքով, այդքան մնացածը այսպես ու ունենք նաև դատարանի անպատասխան որոշում։ Դե բարդա ասել ներկայացել են թե չէ։ Ամեն դեպքում ճիշտն ասած որոշումը ծանոթացեք ուզարկությունը սկսենք հենա։ Այդ քնչական գործողություն են կարող։ Հարգելի հետևորդներ, նշեմ, որ այս պահին ոստիկանության քրեական հետախուզության վարչության ծառայողները խուզարկություն են իրականացնում Պահեստազորի փոխգնդապետ Արամ Գրիգորյանի բնակարանում, հիմա խոսենք նրա հետ, նշեմ, որ փաստաբանի հետ արդեն իսկ խոսեցինք, դուք որևէ ասելիք ունեք։ Ոչ, չգիտեմ ինչի համար։ Պարոն Վարոսյանն ասաց, որ երբ Մուրացկաններին գումար եք բաժանել, այդ գործի հետ է կապված, այսպես ենթադրյալ փող բաժանել։ Այդ Մուրացկանները, ասենք, միշտ էլ քաղաքում տարբեր տեղեր կարելի է հանդիպել իրանց, ասենք, միշտ էլ օգնել եմ մարդ են չունելության խնդրը, իրանցին գավ դրամ 1000 դրամը, օգնել եմ տարբեր մարդկանց։ Դա ինձ թվում է քրեորեն պատժելի արար չի, ասենք, Մուրացկանին օգնելը։ Թող Մուրացկաններին կանչեին, հարցնային, կամ էլ իրանք ամբողջ օրը կառավարության դեմ են, կամ եսի ազգային ժողովի դեմ են, ինձ թվում է դժվար չի իրանց մոտենան, ասենք, իրանցից էլ կուզեն, թող փորձեն։ Դուք տանը չեք եղել, մանկահասակ երեխաներ են կարծես նաև ներսում հիմա։ Չէ, ոչինչ, նորմալ է, ամեն ինչ, քանդեր չկա։ Իսկ ինչի հետ է կապում այս ամենը, հա՞։ Չեմ կարա պատկերացնել։